Բարև ձեզ իմ սիրելի հետևորդներ, ինչպես եք սիրելիներս, հույսով եմ բոլորդ էլ լավ եք։ Այսօր միասին կպատրաստենք այս տեսակի գեղեցիկ ամանորյա օճառներ։ Հիմա միասին կպատրաստենք մեր օճառները։ Ինչպես միշտ բոլորին էլ ցույց եմ տվել, թե ինչ տեսակի հումք եմ վերցնում օճառների համար։ Այս տեսակի հումքը ինքը գլիցերինով է եւ լավ խոնավացնում է մաշկը։ Նախորոք կտրտում եմ հումքը այս տեսակի կուբիկներով, պատրաստում եմ նախորոք եւ ունեմ սիլիկոնի ծամաններ, արդեն լցրել եմ մեջը եւ հիմա կդնեմ միկրովառարանի մեջ, որպեսզի հալվի։ Իսկ ֆորմաներս այս տեսակ են։ Սա ձյամփաթիլն է, սա 2026-ն է, սա էլ ձեռնոցն է, վարիշկան։ Հիմա մենք ինչ ենք անելու, սկզբից հալացնելու ենք սպիտակ հումքը, ոչ մի բան չենք ավելացնելու, ուղղակի աշխատելու ենք, ստանանք այս տեսակի սպիտակ ուզորները եւ պետք է ստանանք եղնիկը, այսպեսի սպիտակ, մի քիչ որ առանձնացնենք։ Եվ հետո նայեք սիրելիներս, փաթեթավորում եմ այս տեսակի կառոպկաների մեջ նավակույտնի արդեն օճառները, որը որ նյութիցս մի քիչ ավելանում են, նայեք, այս տեսակի շարիկներ ֆորմա ունե, լցնում եմ մեջը, չորացնում եմ եւ դնում եմ այսպես սուպակովկաների մեջ, նայեք ինչքան գեղեցիկ է ստացվում։ Եվ գնացինք առաջ սիրելիներս, հիմա մեր հումքը այստեղ մոտավորապես 15-ից 20 գրամ է, դեռ սպիտակը միայն կհալացնենք, այսքանը կհալացնենք մոտավորապես 15 վայրկյան եւ կսկսենք աշխատանքը սիրելիներս։ Եվ այսպես սիրելի հետևորդներ, նայեք արդեն հումքս հալվել է, մի քիչ կխառնենք։ Ինչ ենք անում, վերցնում ենք ֆորման եւ ֆորմայի մեջ փչում ենք սպիրտ։ Որ ֆորմայի մեջ մենք պետք է լցնենք օճառ հալացրած, այդ ֆորմայի մեջ լցնելու ենք սիրելիներս անպայման սպիրտ, նայեք ինչքան եմ փչում սպիրտը։ Եկեք սկսենք այստեղից, այս ֆորմայից սպիրտը լցնում ենք ինչի համար, որպեսզի մեր հալված օճառի հումքը շատ լավ տարածվի։ Նայեք, մի քիչ հումքը կլցնեմ հիմա եւ այսպես կտարածենք, մի քիչ եղավ, մի անգամից շատ չենք լցնում, նայեք, մի փոքր էլ կավելացնեմ, որպեսզի անկյունները լրիվ հերիքի, նայեք ինչքան պարզ երևում է։ Սա դնում ենք մի կողմ սիրելիներս։ Հիմա ինչ ենք անում, մեզ պետք է 2026-ի մեջ լցնենք, անպայման դնում ենք ուղիղ տեղ եւ սկսում ենք զգուշությամբ, նայեք, զգուշությամբ լցնելու ենք թվերի մեջ միայն։ Մի փոքրիկ լցնում ենք, նայեք ինչքան հարմար է այս սիլիկոնից բաժակներով աշխատելը։ Ինքն իրան տարածվում է, տեսակ, երբ որ մենք սպիրտ ենք լցնում, սպիրտի օգնությամբ մեր օճառի հումքը շատ հեշտությամբ տարածվում է, նայեք։ Եթե մի կաթիլ այս կողմ այն կողմ կաթի, ոչինչ։ Այն որ աշխատում ենք կաթիլներով։ Նայեք, սա էլ է պատրաստ, դնում ենք մի կողմ սիրելիներս։ Ամենադժվարը ձեռնոցի հետ է աշխատելը, ճիշտն ասած, այս ներքևի մասը մի քիչ օվալաձև է եւ գեղեցիկ չի կանգնում, ուղիղ չի կանգնում, հենացնում եմ մի ուրիշ ֆորմայի, նայեք, եսի մի քիչ շատ եմ լցնում, այսպես լցրեցինք, եւ հիմա կհենացնեմ մեր 2026-ի ֆորմային, Հիմա այստեղ սրա մեջ ենք լցրել սպիրտը, մի հատ էլ կլցնենք, երբեք սպիրտը մի խնայեք ժողովուրդ ջան, որովհետև սպիրտը մեր մոտ շատ մեծ դեր է խաղում։ Նայեք,
գիտեք ոնց է տարածվում օճառի հումքը։ Սա էլ լցրեցինք, սա էլ հիմա կդնենք մի կողմ։ Եվ հիմա այստեղ ստանալու ենք եղնիկի ֆորման։ Այս օճառն ենք հիմա լցնելու, ժողովուրդ ջան։ Հետո կասեմ ինչով ենք ներկելու մեր օճառը։ Այս ոսկե գույնը, հա, եղնիկը։ Դե գիտեք բոլորդ էլ ես մատնահարդար եմ, ունենք վստիրկաներ եղունգների, որը որ հայլու տեսքատալի զերկալնի, բոլորս էլ գիտենք վստիրկան ինչ է եղունգների համար, սիրելիներս։ Այդ վստիրկայով էլ ներկում եմ իմ եղնիկները, նայեք, եղնիկն էլ լավ ստացվեց և դնում ենք մի կողմ սառչելու։ Մոտավորապես 10 րոպե մեզ հարկավոր է, որ սառչի մեր սպիտակ հումքը։ Սառչելուց հետո, սիրելիներս, անպայման ցույց կտամ, թե ոնց ենք ավելացնելու գույնը մեր սպիտակ օճառների վրա։ Այսպես, սիրելի հետևորդներ, հիմա քանի որ առաջինը մենք լցրել ենք ձյան փաթիլը սպիտակ սիլիկոնի ծամանի մեջ, ֆորմայի մեջ, հիմա նայեք, կշռում եմ պատրաստի արդեն օճառը և այստեղ իմ օճառը կշռում է 33 գրամ։ Հիմա մենք 33 գրամ կհալեցնենք, վերցնում ենք, բաժակը կդնենք, բաժակի տարանկը հանենք, զրոյացնում ենք և կլցնենք 33-ից 35 գրամ։ Արդեն ես մոտավորապես գիտեմ, որ ֆորման քանի գրամ պետք է լինի։ Մի քիչ շատ եղավ։ 35 գրամ նորմալ է։ Հիմա կհալացնենք ու կլցնենք ֆորմայի մեջ։ Այսպես, սիրելի հետևորդներ, հումքը հալվել է, 35 գրամ հումքը հալեցրել եմ մոտավորապես 20 վայրկյան և ամենաառաջինը լցնում ենք ներկը։ Ներկերը իմ մոտ հատուկ օճառների համար են, կոչվում են կոսմետические краски։ Բայց աշխատում ենք ներկերը շատ չլցնենք, որովհետև ներկերը շատ լցնելուց օճառի փրփուրը նաև գունավոր է լինում։ Այսպես կանենք, իմ մոտ էֆիրնի յուղ ունեմ, այս տեսակի էֆիրնի յուղեր եմ պատվիրում, 6 հատանոց է, շատ հետաքրքիր է պիպետկայով լցնելու համար, 35 գրամին մոտավորապես կլցնենք 5 կաթիլ։ Թող վերջը լինի լավ։ Յուղն է լավ կխառնենք և հիմա կավելացնենք նաև ատուշկա, հոտ կավելացնենք։ Կավելացնեմ մանգոյի հոտ, շատ ուժեղ հոտ է, ասեմ մանգոյի հոտը, նաև 5 կաթիլ, 2, 3, 4, 5, 6, լավ, 6 կաթիլ յուղն է եղել, թող 6 կաթիլ է հոտը լինի։ Շատ անուշ հոտեր են, շատ հետաքրքիր հոտեր են, երբ որ բացում ես ուպակովկան, անուշ հոտը գալիս է։ Նայեք, արդեն սպիտակ հումքը մենք լցրել ենք, ժողովուրդ ջան, չորացել է մեր հումքը, որպեսզի բոլորը հատ առ հատ ձեզ ցույց չտամ, ուղղակի բացատրում ինչպես պետք է աշխատենք։ Այս սպիտակ հումքի վրա նորից սպիրտ ենք լցնում։ Մի քիչ թեք եմ պահում, մամանը չի փչում սպիրտս։ Նայեք ինչքան լավ փչում եմ։ Սպիրտ ինչի ենք փչում, որ շերտը շերտին կպցնի։ Եվ լցնում ենք մեր շերտը։ Մեզ սպիրտը հարկավոր է նաև վերևի շերտի համար։ Հիմա կփչենք, որպեսզի փուչիկները վերացնենք։ Եվ այսքանը, սիրելի հետևորդներ, հիմա ձեզ ցույց կտամ նաև ինչով եմ ներկում օճառներս։ Նայեք, վերցրել եմ այս տեսակի վտիրկա, վերցրել եմ այս տեսակի գուբկայից կիստочка և ներկում եմ եղնիկները։ Իրանք հեշտ լվացնովի են, լվացվում են հեշտ փայլերը և ոչ մի ալերգիա չի տալի ձեռքերին և մաշկին, սիրելիներս։
ու այսպես սիրելի հետևորդներ, հուսով եմ շատ օգտակար էին իմ խորհուրդները։ Եթե ում էլ ինչ-որ մի բան հետաքրքիր է, խնդրում եմ գրեք, ես հաճույքով կպատասխանեմ։ Հիմա 2026-ս էլ արդեն պատրաստ է, էլի նույն ձևի, արդեն սառել է, մի քիչ եղունգով փորձում ենք, արդեն լավ սառչել է։ Հիմա էլի կհալացնեմ, սպիրտը կփչենք անպայման և սպիրտի վրա կլցնենք արդեն մեր կապույտ հումքը։ Եվ ունեմ այս տեսակի պատվերներ, հաճախորդներս պատվիրել են, պետք է պատրաստեմ մինչև նոր տարի այս տեսակի ուպակովկաներով պադարիչնի օճառներ։ Եվ այսքանը սիրելիներս, լավ եղեք, առողջ եղեք, մինչ նոր հանդիպում։